շտապեցիր, պարզապես կյանքը տուշացավ, բայց փոխարենը ես եկա, եկա որովհետև գնացողներից չեմ, որովհետև գնացողը չեմ, առանց ամուտից փշակավելու, որը ցերեկով եկա, գիշերը դել կիսեցի հետդ, իսկ դու էլի քնածեիր, չլսեցիր ոտնաձայներս, մի քիչ շուր եկած, գլխի վայր կախված, բայց եկա, եկա, որ մաշկիս տակ առնեմ ցավդ երկրային, ու սրտիս տակ կրեմ անունդ, քո հոգին ես եմ արարել, մարմինդ, ինքդ էլ կարող էիր, հիմա ինձ լսիր առանց ընդհատելու, և երբեք մի փորձիր կանգնել այն ձեռքերի դեմ, որոնք միմյանց շփվելիս նախապատմական հրաբուխների լույսն են արթնացնում, որոնք երազանքներ են կողոպտում, եթե պետք է լինում, և որոնք նույնիսկ գեփել ու թափել գիտեն, մի փակիր աչքերս իմ փոխարեն, քանի որ ինքդ ես գիտակցում, որ մատների տարանքով թակում քեզանից, պիտի նայեմ դեպի ինձ չվող կարոտիտ երամին, բայց ինձ բան չմնաց, հասկանում ես, հոգիս բաժանվեց ինձանից, ու դա էլ քիչ էր, մի բան էլ արտագաղթեց, քեզ մնաց շատը, ու շատից էլ ավելին, ես մնացի գամելով ծուր պարանոցիս մեր ճակատագրերը, շուտով այրեր կկատարի այս ինքնաթիռը, արդեն երևում է փրկության ափը, այն սպիտակ քաղաքը, որտեղ արևն անգամ ստվեր չի թողնում, որտեղ դատապարտված չեմ հույզի տաժանքում, վաղնջական կոտորածի քամին չի փչում, ուր հողը չի դողում համազարկիս կատաղի, և հայր որդի հաղթանակին դեմ դիմաց քաջությամբ հավասար են կրվում։